Մարզը ամերիկային համալիրի ներսում խաղատուն չի լինի, սակայն խաղատուն կկառուցվի տարածքում, պետական գույքի կառավարման վարչության նախագահը դժվարությամբ խոստովանեց այս փաստը։ Մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի կարողանանք ապահովել ֆինանսական հոսքեր մարզահամերգային համալիրի պահպանման և բնականոն գործունեությունը ապահովելու համար։ Հայաստանի օրենքները չեն արգելում խաղատուն կառուցել Երևանի կենտրոնում, եթե կառուցողը կատարում է 100 միլիոն դոլարի ներդրում, վստահեցնում է պետական պաշտոնյան, բայց ինչի է կպել խաղատնից, զարմանում է նա։ Ինչի՞ չեք խոսում ջրաշխարհից, ինչի՞ չեք խոսում հյուրանոցային համալիրից, ինչի՞ չեք խոսում նրանից, որ այդ բոլոր կառույցները ֆինանսական միջոցներ, ներարկումներ են անելու համալիրի պահպանության մասին։ Պաշտոնյան հիշեցնում է, որ խաղատունը ծիծեռնակաբերդի ուշահամալիրի մոտ չի լինելու, այլ համալիրից դեպի Լենինգրադյան փողոց հատվածում, որտեղ այսօր էլ առևտրային այլ օբյեկտներ կան։ Բենզալցակայանից սկսած, մինչև ծաղկի սրահներ, մինչև ժամանցի կենտրոններ։ Ճարտարապետների միության նախագահը չի զարմանում խաղատուն բացելու մտքից, նա ասում է, գոնե մինչև այդ տարարելը ժողովրդի հետ քննարկեք։ Երևի գիտեն, որ քննարկման ժամանակ կբարձրացվեն բազմաթիվ հարցեր, որոնք կդադարեցնեին, ասենք թե այդ ներդրումները։ Պարոն Մինասյանը գիտի, թե ինչ է նշանակում 100 միլիոն դոլարի ներդրումը, դա իսկապես բերաններ է փակում։ Բայց ամեն տեղ չի, որ դա պետք է այդպես նայել և հեշտությամբ համաձայնվել։ Այսօր պարոն Մինասյանը տպավորություն ունի, որ կառավարությունը չի վստահում ժողովրդին։ Ժողովուրդն էլ զգում է, որ իրեն այստեղ էլ անտեսեցին։ Եվ փոխադարձ անվստահությունը պատրաստ է։ Կարող էր ճարտարապետների միությունը դատի տալ կառավարությանը, սակայն դրա համար ռեսուրսներ և ուրիշ մտածելակերպ է պետք։